Вода. Красотища, да. Мне очень нравится. Аманья people also good, very nice. Այս օրերին մարդկանց հոսքի Սևան անդադար է, ընտանիքներով և ընկերախմբերով հանգստացողների բարձր տրամադրությունը սկսվում է լողափից, շարունակվում համեղ ուտեստներ առաջարկող խորտկարաններում, հուշանվերների տաղավարներում և հասնում Սևանավանք, որտեղից հրաշալի տեսարան է բացվում, գեղամալեռներով շրջապատված կապուտակ Սևանի համայնապատկերը անկրկնելի է հատկապես ֆոտոսեսիաների սիրահարների համար։ Необычное явление, можно сказать. И самое приятное, что это наша родина. Գեղամաք Եղեսկուհու կրկում իրենց հանգիստը վայելողների համար պարտադիր պայման է այցելությունը Թերակղզի, որտեղ նրանց են սպասում հյուրընկալ ու սրտաբաց մարդիկ։ Ռոմիկ Կարախանյանը նրանցից մեկն է, շրջիկ երաժիշտ է, ամռան ամիսներին գալիս է Սևան, երգացանկը բազմազան է, որտեղ իր առանձնահատուկ տեղն ունի Վիսոցկին։ Я бы разъяснил вам рак, Նկարիչ Երվանդ Խաչատրյանը ևս գոհ է, նշում է այս տարի այցելուների թիվը նախորդ տարիների համեմատ զգալիորեն մեծ է, նկարների հիմնական գնորդները օտարերկրացիներն են։ Դե հիմնականում ռուսներ են, ֆիլիպիններ են, հնդիկներ են, պարսիկներ են։ Я из России. Я первый раз приехала на Севан, и я удивляюсь, какая красота, совершенно невероятная. Ինչ դուր է գալիս այստեղ, ուղակի հիասքան չէ, ես չինացի եմ, աշխատում ենք Դուբայում, եկել ենք այստեղ, քանի որ այստեղ ավելի գեղեցիկ է։ Զբոսաշրջիկներին ամեն քայլափոխի դիմավորում են հուշանվերների ճոխ տեսականի առաջարկող կրպակատերերը, հիմնականում վաճառվում են հայկական երաժշտական գործիքներ ազգային զարդանախշերով տարբեր հուշանվերներ։ Սակայն այստեղից ակնառու են դառնում խնդիրները, նախ կանոնակարգված չէ գրումների և ժամանցի կազմակերպումը, սպասարկումը բոլոր օղակներում ունի զարգացման և որակի բարելավման խնդիր։ Ես դե բրթող եմ, նա բրթող եմ աշխատում։ Սևանը նաև հարևան երկրի զբոսաշրջիկների նախընտրած կանգառներից մեկն է, իրանցիներն այստեղ ազատ են ու անկաշկան, և զվարճանալու առիթը պատ չեն թողնում, այնպես որ ոմանց համար Սևանը զվարճավայր է, ոմանց համար ուխտավայր, ինչպես օրինակ մեր հայրենակից Մանուկ Տալքալաջանի։ Ես եկա ձերս չուրի մեջ գցի, ճագարից խաչ գցի, ես ոնց որ մկրտվում ես այստեղ, եկա ասեի իբր ուխտավայր։ Օրն այստեղ աննկատ է անցնում, Սևանն այսօր էլ մեկին օրհնեց, մեկին տպավորեց, սակայն ամենահիշարժանը թերևս այս զույգի համար էր, գյումրեցի նորապսակների, ովքեր որոշել էին հենց Սևանավանքում կատարել Աստծո և հանրության առջև իրենց սիրո և հավատարմության ուխտը։ Եկեղեցիա, պատմական, դրա համար այդ որոշումն է եղել։ Գալա հեռուստաընկերություն, Ռեգիոն 5+ համար։